Արդեն վաղուց բնապահպանական շարժումների գլխավորությամբ հետ են բերվում վերաօգտագործվող հարմարանքները։ Վերջերս ինձ համար բացահայտեցի սեռական շուրթերի միջադիրը, որը նախատեսված է տարբեր ծալվածքներ օգտագործելով տեղադրել սեռական շուրթերի արանքում տվյալ հատվածից արտահոսող ցանկացած հեղուկ ներծծելու նպատակով։ Այն պատենտավորվել է դեռևս 90-ականների վերջում ԱՄՆ-ում և ի սկզբանե ունեցել է ներդիրի, տամպոնի տեսք, միայն թե հեշտոցի ներսում տեղադրելու փոխարեն այն դրել են սեռական շուրթերի արանքում։ Քանի որ բոլորիս մարմինները տարբերվում են իրարից, ներկայումս այս միջադիրներն ունեն շատ տարբեր ձև, չափ ու բաղադրություն, որ հնարավոր լինի դրանք հարմարեցնել մեր օրգանիզմի կարիքներին։ Նման միջադիրներն ունեն շատ բազմազան կիրառում։ Նախ, սրանք կարող են օգտագործվել տարբեր դաշտանային միջոցների հետ համատեղ արտահոսքից ապահովագրվելու համար։ Որքան էլ որ հմուտ լինեք ներդրվող դաշտանային միջոցներ կիրառելիս, որոնցից են դաշտանային դիսկերը, բաժակները, ծովային սպունգը ու տարբեր ներդիրները, ժամանակ առ ժամանակ ոչ ոք ապահովագրված չէ անսպասելի արտահոսքից։ Եթե ավելի սովոր եք տակդիրներ օգտագործելուն, ապա դաշտանային այն օրերին, երբ շատ քիչ արյուն եք տեսնում, կարող եք դրանք համատեղել միջադիրի հետ, որ եթե արյունը շատ քիչ լինի, մի ողջ տակդիր չփչացնեք։ Նաև եթե առատ արյուն եք տեսնում, կամ երկար նստելուց հետո վեր կենալիս զգում եք, թե ինչպես է առատ արնահոսություն սկսվում, նման դեպքերում տակդիրը կարող է չհասցնել ներծծել և այն դուրս գա իր սահմաններից և փչացնի ձեր հագուստը։ Հետևաբար այս միջադիրը կարող է արյան շիթը դանդաղեցնի իր մեջ ներծծելով և հավասարապես բաշխի ամբողջ տակդիրի երկարությամբ։ Կան մարդիկ նաև, որ ավելի շատ տակդիրի մեջտեղում են արնահոսում կամ առջևի մասում, հատկապես քնելիս, երբ երկար մի դիրքում եք մնում և արյունը տակդիրի հետևի կամ այլ հատվածի մեջ է հիմնականում ներծծվում, այս միջադիրի օգնությամբ կարող եք կառավարել արյան հոսքը այն տակդիրի ողջ մակերեսի վրա հավասարապես բաշխելու միջոցով։ Միջադիրի անջրանցիկ շերտ ունեցող տեսակները շատերն օգտագործում են հենց իրենք իրենցով հեշտոցից ամենօրյա արտադրության համար կամ միզաթափության դեպքում։ Եթե այն կրելիս անհարմարություն պատճառող չորություն զգաք, կարող եք թեթև խոնավացնել մաքուր ջրով, որ սեղմելիս ջուր չքամվի։ Նման միջադիր ինքնուրույն պատրաստելու համար նախ ընտրեք ձևը։ Առանց սահմանափակելու ձեր երևակայությունը կարող եք այն անել շուրթերի, տերևի, կաթիլի տեսքով, ըստ ճաշակի համապատասխանեցնելով կտորի հետ, որն ընտրել եք։ Ցանկալի է նախընտրեք բամբակյա, բամազե կամ բամբուկից այլ բնական նյութերից կտորներ։ Թղթե կաղապար օգտագործելով կտրեք այնքան շերտ, որքան անհրաժեշտ եք համարում, ապա ասեղով կամ եթե ունեք կարի մեքենա, ապա կարի մեքենայով ավարտին հասցրեք ձեր միջադիրը։ Պատրաստի միջադիրները կարող եք պահել երկու առանցին գրպան ունեցող անջրանցիկ պայուսակի մեջ, մի գրպանում դնելով օգտագործվածները, մյուսում չօգտագործվածները։ Օգտագործվածները արյան հետքերից հնարավորինս լավ մաքրելու համար կարիք կլինի մի քանի ժամ թռչոց դնել դրանք սառը ջրում, ապա տրորելով փորձել հեռացնել բոլոր հետքերը։ Ցանկալի է հնարավորինս քիչ լվացնող նյութեր օգտագործել, ինչից դժվար կլինի խուսափել, եթե ընտրեք լվացքի մեքենայով լվանալու տարբերակը։ Այդ դեպքում կարող եք լցնել դրանք ցանցե տոպրակի մեջ, որպեսզի լվացքի մեքենայում չկորեն, իսկ չորացնելիս կարող եք հենց այդ տոպրակով էլ կախել։ Որոշ արդեն պատրաստի միջադիրներին սարքողները հաճախ կցում են օղակներ, որպեսզի թելի վրա հնարավոր լինի նրանց անցկացնել ու կախելով չորացնել։ Եթե ինչ-ինչ պատճառներով դրանք լվալու միտքը ձեզ դուր չի գալիս, կարող եք առանց կարելու վրա ժամանակ ծախսելու ուղղակի կտորի շերտեր ունենալ ձեզ մոտ և ցանկության դեպքում 1, 2 կամ 3 շերտով օգտագործել մեկ անգամ, ապա դեն նետել։ Լավ կլինի հիշեք, որ զուգարանից օգտվելիս շատ մեծ է հավանականությունը դրանք զուգարանի մեջ գցելու։ Հետևաբար լավ կլինի ուշադիր լինեք, որպեսզի խցանումներ չառաջանան։
Վերջում հիշեցնեմ, որ ցանկացած նոր բան սկզբում կարող է անսովոր թվալ։ Եթե ժամանակ տաք ձեր մարմնին միջադիրն օգտագործելու ամենահարմար եղանակը գտնելու, ապա գուցե սա ևս անփոխարինելի միջոց դառնա ձեզ համար։